սիրելի աշխատակիցներ, այսօր պատճառի գարիչն է, որ միասին ենք 17-րդ դարձնի սինոպսիսի։ Ինչպես գիտեք, մենք բոլորս շրջապատված ենք տեսակավոր բարդ սարքերով, բարդ սարքերը, որոնք մեզի գծարային տարբեր բաներում են, չպայց խելացի են և իրարու հետ արագ գաբի մեջ են։ Այս բոլոր սարքերը, որ գործած ենք, հիմնված են չիպերու վրա, հիմնված են միկրոսխեմաներով, մայքրոէլեկտրոնիքսի վրա։ Եվ այս մայքրոէլեկտրոնիքսը այսօր շատ փոքր է, ինչպես տեսնակ մեկ չիպը, որ այս անցինցերն է, մոտ 20 միլիարդ տրանզիստոր ունի մեջ։ Անոր համար է, որ խելացությունը, անոր համար է, որ արագությունը դնակավոր է։ Սինապսիսի կորձը այս չիպերը ազդացնելու, այս չիպերը նախատեսելու բետերած կորզիկները հայտարարել է։ Մտավոր սեփականության բլոկներ, որ այս չիպերու մեջ ընդգրկում են։ Ծրագրերը ծրագրեն, որոնք այս չիպերը նախատեսելու համար օգտագործվում են մեզի, և այս բոլորը դարիներով ընթացքին մենք դարբեր շերտերով աշխատեցանք։ Մեր աշխատակիցները, որոնք են ամենքը, աշխատեցան նախ կոմպյուտերներում, չիպեր, որոնք ձանային կոմպյուտերներում, վերջը ինտերնետի համար չիպեր, կշարունակենք աշխատել մոբայլ կոզիկներու չիպեր, ինչպես չիպեր սերտիճարաջ մեր տրպանի կոզիկներու համար, իսկ այսօր կենտրոնացումը մեր դարբեր տեսակ պատրաստված կոզիկներում, artificial intelligence-ի մեջ է, 5G-ի մեջ է, ինչպես նաև ինքնավար ավտոներու մեջ է։ Այս չիպերը իսկապես ուղեղ են բոլոր սարքերում, որ գործած են, և պայմանաբար այս աշխատանքը, որ կկատարենք Հայաստանի մեջ, այլուր, սինապսիսի կմատակարարեք քրեթե ամեն չիպ, որ դուսկու կա անոնց մեջ։ Մեր հուսմադասար չիպերում մեջը, սարքերում մեջը ունիք USB-ն օրը։ USB-ն իշետ չիպունը, այս տարի առաջին անգամ լալով Հայաստանի մեջ դարիներով ընթացքի մեջ տեղեկած է, և այդօր մնային սեփականությունը Գրգին Գուբադյանի մեջին։ Մենք այսօր ունենք բավական մեծ թիվով պատենտներ, որոնց մեկ կարևոր մասը Հայաստանի ստեղծված են, և այդ պատենտներում մեջ կբահենք։ Այսօր դարիներում ընթացքին կփոքրանան իրենք չափերու մեջը։ Երբ որ նորը սկսանք ոս աշխատի, 180 նանոմետրով աշխատենք։ Վերջը անցանք 65, 18, 19, հիմա 5 նանոմետրի վրա ենք, ինչպես չիխունքսը։ Ամենափոքր, ամենահարաճացած տեխնոլոգիայի նոդերն է։ Այդպիսով, որ մեր հոսրած աշխատանքը Հայաստանում շատ նորարար գործ է, և այսօրվա լավագույն կոզիկներում մեջը օգտագործվի։ Ինչպես Չիխունը հիշեց, USB-ն առաջին անգամ լալով այս տարի հասավ 1 միլիարդ դոլար գետին, որը մեզի համար բավական կարևոր գետմն է, և այդիկա մենք դոնեցինք մի քանի ամիս առաջ։ Նույնպես ուրիշ նորարարության դուտողմը, նույնպես բլոկումը, որ մտային սեպականության մեջ է, Star Memory System-ն է, SMS-ն է, SMS-ը գրգի դուտողմն է, որը խելացություն կավերցին է չիպի մեջը, այդ չիպը վերանորոգելու, իր սխալները կդնալու և սրպակրելու գործն է, ուրեմ ինքնանորոգման խելացություն է, որ ամեն մեկ չիպի մեջ այսօր գործածին, խրետ է չիգաչիպ աշխարի մեջ, որ չունի այս գործիքը, և այս ծրագիրը, նամ այս բլոկը Հայաստանի մեջ պատրաստում։ Հայաստանի մեր ինժեները ձայնի ձայն մտային հրացում են, հետազոտություն են, մինչև դոկումենտները պատրաստել։ Բոլորը հոսպետան, և այսի մեզի ուդա գրգին կարևոր գետյում։ Վերջերս նույնիվ մեզ դոնեցինք մենք 1 միլիարդ չիպի մեջ Star Memory System-ի օգտագործման տարեկաց։ Այսօք օրինակներ, ուիշ օրինակներ ագնակտար, բայց անսուս մեզ ժամանակը չի ներել, նման բլոկներ և նման ծրագրներ միշտ կա հետայտենք, և մեր տղակոհոս միշտ պատրաստ են այս աշխատանքը դարի առ դարի ավելի փոքրացնելու, ավելի մեծացնելու։ Մենք թե որակով միշտ նվանալու մեջ ենք, և թե կանակով տեսակ Չիխունի ասած թիվերը, մեր կանակն ալ միշտ ավելանալու մեջ ենք, մինչև այսօր մեր թիվերը կենտրոնացած էին մասնագիտաբես Երևանի մեջ, մեր աշխատանքը Երևանի մեջ կշարունակենք անշուշտ ավելցնել, բյուրեղացնել, բայց Երևանով չենք ծանոթանալ։ Մենք երեք առիթ ունեցանք միասին տնվելու Գյումրիի մեջ, պարոն նախարար Նամյանպետեր, և հոն հայտարարեցինք առաջին անգամ լալով, որ Գյումրիի մեջ այլ մեր աշխատանքը պիտի սկսենք ծավալել։ Հոն արդեն սկսած ենք մենք երկու ամիս ի վեր ուսումնական ծրագիրման, և ունենք ուսանողներու որոշ քանակով, որ մեր հետ են այսօր։ Մեր Գյումրիի դղակուր են այսօր։ Բա, մտազեն է, ահա։
Երեսուտում ուսանող ուղիների մեջ այսօր որ պատասխան է, որ ուսանող կարնա մինիստրին է մասնաճյուղ ունենան, եւ նույնիսկ ծրագիրներ եւ բլոկներ պատասխան ուղիների մեջ։ Այս բոլորը կարակտանան, ուզեմ բախմգենալ եւ սեզի ցույցտալ վիդեոմը, որը նոր ինքնավար ավտոներու մասին է, ուր մենք բավական աշխատանք կտարենք։ Շնորհակալություն։